Պրոյեկտորը անմիջապես է, պետք է դու կարող ես սկսել, ես ընթացքում կանեմ։ Սկսեք։ Մեկ էլ ինտերնետին է։ Բարի ձեզ, սիրելի մասնակիցներ, ես ուղիները ծանոթացնում եմ ձեզ համբերությունը հետաքրքրելու համար, ողջունում եմ ձեզ, որ մասնակցում եք ինձ ձեր բժիշկ լեկտորին շրջանակում կազմակերպված սեմինարին։ Շատ ուրախ կլինեմ նաև, որ սեմինարի ավարտից հետո դուք մի բան մտածեք և մենք ունենք պատանի լրագրողների արցանցակում և անդամադրվեց այդ ակումբին, իհարկե սեմինարի ավարտից հետո դուք մտածեք ինձ թվում։ Նաև պետք է ասեմ, որ ձեր հաթեթի մեջ կա գնահատման թերթիկ, ներսում երկու րոպե կհատկացնեք այդ գնահատման թերթիկը վերացնելու համար։ Ուրեմն, սեմինարը բառում է Ստամբել Մարտիրոսյանը, լավագույն մասնագետությունը Հայաստանի, այսքան ողջունում եմ ձեզ, ցանկանում եմ ձեզ հաճելի և դառնալու աշխատանք։ Արև ձեզ, հեման մինչև մենք էր հարցը լուծենք, մենք էր ձեր հետ հարցերը լուծենք, միատ կարվեք եսպես շորջան դավ չի ստացում, այդ մենց սենց գնանք, ու սենց շորջան։ Շատ կարչ ներկայացեք, անուն, ազգանում է ինչ կարևոր չի ես պահին, դասարանը։ Եվ, ուրեմն երկու բան, ասպեք ինձ ինչ ակնկալիքներ ունեք այսօր բան։ Դա շատ ընդհանուր է իհարկե, հա։ Եվ փորձեք, եթե կա ձեզ մոտ ինչ-որ կոնկրետ խնդիր, որտեղ երբ որ մարդ ինչ-որ ինչպես Իրաքին իր զոհաբերում անգամից հասնում այստեղ ամբողջ օրը նստում, նշանակում է, որ ինչ-որ կոնկրետ հարց ունի։